Լոս Անջելեսում գործող բոլոր հայկական կազմակերպությունները, այդ թվում կուսակցությունները, Արևմտյան Ամերիկայի առաքելական եկեղեցու, Արևմտյան ու Արևելյան թեմերը, բարեգործական ու հասարակական բոլոր կազմակերպությունները միացել էին բողոքի ակցիա քայլարշավ ու հանրահավաք Թուրքիայի հյուպատոսության դիմաց անցկացնելու համար։ Քայլարշավին մասնակցում էր մոտ 150 000 մարդ, որոնք ընդդեմ Թուրքիայի և Ադրբեջանի ահաբեկիչական գործողությունների պաստառներով ու վանկարկումներով անցնում էին Լոս Անջելեսի կենտրոնական փողոցներով։ Հավաքվածները պահանջում էին, որ Թուրքիայի և Ադրբեջանի կառավարություններին դատապարտեն ու ճանաչեն որպես ահաբեկիչ։ Լոս Անջելեսում Թուրքիայի դիվանագիտական կորպուսի դիմաց հանրահավաքն էլ սկսվեց տերունական աղոթքով։ Հերոսաբար անմահացած տղաների հիշատակը լրությամբ հարգելուց հետո ելույթով հանդես եկավ կոնգրեսական Ադամ Շիֆը, դատապարտելով Թուրքիայի և Ադրբեջանի կառավարություններին։ The United States should be prepared to move forward with international recognition. Միացյալ Նահանգները պետք է պատրաստվի առաջ շարժվել դեպի Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչում։ Լսում եք մեզ, նախագահ Էրդողան, լսում եք մեզ, նախագահ Ալիև, Արցախի ու Հայաստանի ժողովուրդը կանգ ունեն և մենք կանգնած ենք նրանց կողքին։ Are standing with them. Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Գրիգորյանն էլ ընդգծեց, որ այս ամենը Թուրքիայի իշխանությունների անպատժելիության արդյունքն է։ This last 2 weeks has been a time of Այս երկու շաբաթները մեծ դժվարությունների ժամանակներ են աշխարի բոլոր հայերի համար։ Մեր նախնիների հողերը հարձակման են ենթարկվել ֆաշիստների, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից։ Ուժը, որ դուք ցույց եք տալիս, հոգիս փառավորում է։ Նահանգային ժողովի անդամ Քրիս Հոլդենը նույնպես մասնակցում էր հավաքին ու իր աջակցությունն ու համաձայնությունն էր հայտնում հայ համայնքին։ Անթույլատրելի է, որ մեր կառավարությունը չի ցանկանում արդար և կառուցողական դեր ստանձնել իրական խաղաղություն տարածաշրջան բերելու համար։ Անընդունելի է, որ ԱՄՆ-ն չի ճանաչում Արցախը որպես ազատ, անկախ ու ժողովրդավարական պետություն։ Հավաքի հետ մեկտեղ ընթանում էր դրամահավաք, որի ոչ հասույթը փոխանցվելու է համահայկական հիմնադրամ։ Տիգրան Զարեան, Էդվարդ Պետրոսյան, Փանարմենյան TV։